Վերջին փորձն է։ Արդեն վաղը Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի օպերային ստուդիայի բեմում կցուցադրվի հայ-ռուսական համատեղ Բաբելոն ժամանակակից պարային ներկայացումը։ Պատերազմ, COVID, կարանտին, մեծ ցավեր ու մյուս կողմից բուժիչ մի process, որի մեջ ենք եւ ուրիշ ոչինչի մասին բացի ստեղծագործելը չենք մտածում։ Օպերային ստուդիայի տնօրեն Հայկ Վարդանյանը պատմում էր, դժվար էր այս պայմաններում զրոյից հավաքել, բայց երբ սիրտ դրամատուրգություն չկա ոչինչ անելու, հենց արվեստը պիտի ապրեցնի։ Հայաստանից խորեոգրաֆ Արման Բալմանուկյանի պարային նախագծի եւ Սանկտպետերբուրգից Վալերիա Կասպարովայի Կանոն Դենս Հաուզի միասնական աշխատանքն է։ Ընդամենը 1 ամսում ստեղծված։ Եկել էին փորձի փոխանակման համար, արդյունքում ներկայացում ծնվեց։ Полный симбиоз ժամանակակից եւ բալետ դասական։ Հա, դասական։ Ու ստացվում է այն, ինչի մասին ենք երազում, շատ երկար ժամանակ են տածվում։ Փոքր ենք պլանավորել, բայց մեծանում եւ ես մի հրաշալի, որովհետեւ ամեն մի մասնագիտը ամեն կողմից, թեկոս թատրոնի կողմից, թեկոս լույսի կողմից, թեկոս պարողներից, մեզնից, ամեն մեկը ունի շատ մաքուր ու հստակ նպատակ, մի գաղափարի վրա ենք բոլորս կենտրոնացել։ Ամեն շատ դժվար ժամանակում ուղղակի դա մենք նախաձեռնեցի կարանտին պատերազմ։ Հա։ Հա, բայց այդ դժվարությունն էլ մոտիվացնում է մեզ, որպեսզի կարողանանք կամաց, այսպես գնանք առաջ։ Թեման էլ մեր իրականությունն է, մարդկային հարաբերությունների փոխըմբռման կարևորության մասին։ Մի բան, որ պակասում էր թե բիբլիական քաղաքի, թե 21-րդ դարի նորօրյա Բաբելոնի բնակիչներին։ Վալերիան, Արմանը, Նիկան, Ալբերտը, Նինան, Լիզան, Էմիլիան, Յուրան, որին ի դեպ շուտով բանակ են զորակոչելու, փորձել են 45 րոպեում ապրել այս ամենը ժամանակակից պարի միջոցով։ Չնայած որ ես չեմ հասկանում տղաներին ու աղջիկներին, նրանք չեն հասկանում ինձ, բայց աշխատանքի միջոցով կարող ենք գտնել կապը։ Արվեստի ինչ-որ մի նոր բան ենք ստեղծում, որը Հայաստանում չի եղել դեռ ու այդ անպայման պետք է զարգացնել, կարծում եմ, հիմա մենք այդ ուղիղ ենք։ Ժամանակակից բալետը մեզ մոտ զարգացած չէ, այո, հիմա փորձում ենք, սա իմ երազանքներից մեկն է, որ կարողանանք չնչին ուժերով կոնե կարողանանք այս պարավոճը Հայաստանում զարգացնենք եւ ինչպես տեսնում եք, փորձում ենք, այո, փորձում ենք գետնին չգցենք, բարձր պահենք։ Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի օպերայի ստուդիան փակ էր վերջին 8 տարիներին եւ միայն անցած տարի ձմռանը դռները բացեց երաժշտասերների համար ներկայացնելով 10 հայկական օպերաներ։ Բայց համաճարակը բարդություններ առաջացրեց երիտասարդական թիմի համար իրականացնելու գերժամանակակից ծրագրերը։ Բոլորովին վերջերս ստուդիայի գեղարվեստական ղեկավար նշանակվեց միջազգային բեմերը նվաճած օպերային երգչուհի Հասմիկ Պապյանը։ Ստուդիայի տնօրեն Հայկ Վարդանյանը վստահ է, նվիրյալների միջոցով հնարավոր կլինի ազգային դիմագծով թատրոն ստեղծել։ Ստուդիայի ռեպերտուարն էլ հենց այս տրամաբանությամբ է կազմվում։ Ծրագրում կան ստեղծագործություններ, որոնք հայ կոմպոզիտորներ են ստեղծել, ժամանակակից, դրանք երևի ավելի սենց էլեկտրոնային երաժշտության էլեմենտներով են, քան մեր պատկերացրած, բայց մեր նպատակը հենց դասական ժամանակակից կոմպոզիցիայի հաշվին բալետային ժամանակակից ներկայացումներ պատրաստելն է նաև։ Ինչու՞ չէ, նաև համատեղ պերֆորմանսներ, ֆանտաստիկ է ստացվում Թավջութակի դաշնամուրի նվագի տակ, երբ որ բեմի վրա նաև որոշակի պերֆորմանս է լինում, հատկապես ինչ որտեղ մարսելու համար ոչ հեշտ երաժշտությունը հանդիսատեսին մատուցելու իլյուստրատիվ կոմպոնենտով։ Առաջիկայում միջազգային մեկ այլ խոշոր գաղափար են պատրաստվում իրականացնել, այդ մասին հետո, հիմա պետք է պահել ստուդիայի սիրտը, որ չկանգնի, բաբախի։